Հարգանքներս։ Էս Շատ ճիշտ բաներ ես խոսում։ Բոլորը ասում են ճիշտ ես, լավն ես, բայց ձայն չի գալիս։ Ոնց անենք։ Ես Արամ Մանուկյանն եմ, ովքերը Շատ եմ հարգում։ Հա, չտես։ Իմ ընտրությունից Այս է թղթին ձեզ Խնդիր համարում եմ հոյակապ քաղաքական գործիչ։ Որ մի հատ ժպտակ բուկլետ կտանք։ Շնորհակալություն։ Ապեր ջան, որ խնդրեմ հետո կնայես։ Շնորհակալություն։ Գնալու եք չէ ընտրության։ Вообще չենք ուզում գնանք։ Խնդրում եմ, գնացեք։ Հույս կա մի քիչ լավ լինելու։ Բա ոնց ձեր ձեռը չի։ Մեր ձեռն արևը տապի, շնորհակալ եմ։ Ձեռը չի, որ լավ լինի։ Շնորհակալ եմ, պինդ կաց։ Այսօր դնեմ չեմ խանգարի ձեր ախորժակին։ Շնորհակալություն։ Այս գլխից շնորհակալ եմ, որ նայելու եք։ Մնացած ձեր որոշելիքն է, ինչ ուզում եք արեք։ Շնորհակալություն, ապրեք։ Ազատ լինեք, նայեք էլի, ապեր ջան։ Հա, նայելու ենք անպայման։ Շնորհակալություն։ Ձեր հարցազրույցներն էլ լսում ենք, խելացի բաներ եք ասում, շատ հետաքրքիր է։ Տղեկ ջան, ձեզնից ով է գնալու ընտրության։ Անչափահաս ենք, հոտան ենք։ Այ քու արա։ Ակտիվ եք եւ գնալու եք ընտրության։ Անպայման, անպայման դες եմ ընտրելու։ Քույրիկ, մտքերի թեր խառնվել ես, ես էլ ավելացնեմ մտքերիդ, հետո կնայես ում կուզես կան։ Շնորհակալություն։ Դու ընտրությունների մասնակցելու ես։ Անպայման։ Ում ես ընտրելու։ Հայ ազգային կոնգրեսին։ Տանես քո պապային, մամային, իրանք կորոշեն։ 10 համարն է։ Ապրես, լավ համար չի 10-ը։ Հիշեցիր։ Ոնց չհիշեցի։ Անկախությունը դու բերեցիր։ Բերեցի, բայց դեր կանգնելու խնդիր կա։ Ժպտա բուկլետ տամ, ժպիտ մի հատ։ Մերսի։ Կարամ մի հատ էլ գրկեմ այսպես։ Այ ես գիտեմ ձեզ։ Հետո սրան անպայման պետք է մի հեռացվի ասպարեզից։ Շնորհակալ եմ, իրար հետ։